Դուք վերջերս Նարեկ Բաբյանի հետ նկարահանեցիք նոր տեսահոլովակ։ Այո։ Ինչ տվեց այդ տեսահոլովակը ձեզ։ Դե ոնց ասեմ, ինչ տվեց, այդ տեսահոլովակը ինձ տվեց նոր խիտ, նոր լավ երգ, թույն երգ։ Իսկ Նարեկ Բաբյանին։ Նարեկ Բաբյանին տվեց հնարավորություն մոտիկից տեսնել տգլոր աղջիկներ։ Փաստորեն տրամաբանությունից ելնելով Ռազմիկ Ամյանն էլ ձեր զուգերգից հետո հնարավորություն ունեցավ տեսնել Հյուսիսային պողոտան։ Вообще-то ախնդալու է հարց չի, բայց չէ։ Ռազմիկ Ամյանը հնարավորություն ստացավ տեսնել ինձ։ Միշա, ճոգում ես ինչ ես անում։ Համո։ Զգում ես ինչ ես անում։ Համո, հայթի։ Չէ, բաշկի չես ճոգում ինչ ես անում։ Ինչ եմ անում։ Եկել ես մոտիս արա։ Ո։